Բարի լույս ևս մեկ անգամ շատ սիրելի հեռուստադիտողներ, շարունակվում է մեր բացառիկ եթերը Իջևան Wine Club-ից եւ մենք ունենք հատուկ հյուր։ Այո, եւ մեր հյուրն է Էդուարդ Սոբոլևը, Իջևանի գինու կոնյակի գործարանի բրենդ ամբասադորը։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Բարի լույս։ Շատ լավ։ Շատ լավ է, հրաշալի է։ Մեզ մի խորհուրդ տվեք նախ։ Ես գիտեմ, որ հիմա մեր սեղանին դրված է բրիզը, հա, օրվա որ ժամին է ավելի ինքը հետաքրքիր եւ ավելի հետաքրքիր տոն տալիս։ Հաշվի առնելով նրբությունը այս խմիչքի, միանշանակ կշեշտեմ, որ ցանկացած ժամին ինքը կարա իր դերակատարությունը ունենա, բայց все-таки երեկոյան ես ավելի շատ Երեկոյան։ Միանշանակ։ Նրբահամությունը ընդգծելու համար ավելի երեկոն է հաճելի։ Մթնոլորտային է ինքը, ինձ թվում է դեպի ավելի հետաքրքիր ժամանց, դեպի երեկո է տանում այս խմիչքը, բայց միանշանակ լավ առիթների դեպքում ինքը կարա օգտագործի նաև առավոտյան։ Օրերս մայրաքաղաքի կենտրոնում մեծ սպես իրարանցում էր, քանի որ գինու օրերն են, եւ ես գիտեմ, որ Իջևանի գինու գործարանը ներկայացավ ամենաշքեղ եւ ամենագեղեցիկ տաղավարներից մեկով։ Կխնդրեմ պատմեք, ինչպես ձեզ համար անցան գինու օրերը եւ ինչ հետաքրքիր իրադարձություններ տեղի ունեցան այդ 3 օրերի ընթացքում ձեզ համար։ Ընդհանրացնեմ ասելով, որ ընդհանուր միջոցառումը ինքը լավ իրադարձություն է ու ֆանտաստիկ իրադարձություն է հայկական գինիների աշխարհում, որտեվ գեր նպատակը ինձ թվում է, որ ինձ ձգտում են բոլոր մասնակիցները եւ կազմակերպիչները, դա ավելի պոպուլյար դարձնելն է հայկական գինի հասկացողությունը, ամեն մեկը իր բրենդի ներքո է դա անում, ոնց որ մենք անում ենք մեր տաղավարով, ներկայացնելով մեր արտադրանքը, ամբողջ տեսականին, մեր նորությունները եւ շեշտեմ, որ շատ կարեւոր է այն փաստը, որ հիմա Հայաստանում մենք ունենք շատ տուրիստներ, շատ գինով հետաքրքրված մարդիկ, ով եկել են մասնակցելու այս փառատոնին, որպեսզի ծանոթանան հայկական գինիների աշխարհին, ծանոթանան հայկական գինիների կուլտուրային, որը ինձ թվում է շատ բարենպաստ է անդրադառնում ընդհանուր հայկական գինեգործության վրա։ Շատ լավ, գինու օրերը իհարկե հրաշալի են, հա, 3 օր տոն, գինու փառատոն հրաշալի է, բայց մենք գիտենք, որ Իջևան Wine Club-ը Սարյանում է եւ այստեղ տեղակայված ամեն երեկո է ընդունում հյուրեր եւ տալիս այդ հրաշալի տրամադրությունը։ Ինչպես է այստեղ անցնում, ինչ է կազմակերպվում այստեղ կարելի օրը սկսել առավոտից մինչեւ երեկո, այ պատասխանենք այս հարցերին։ Անդրադառնալով նախավերջի հարցին ասեմ, որ այստեղ կարելի է դաժե առավոտյան խմել բրիզ, որտեղ հնարավորությունը թույլ է տալի։ Մենք աշխատում ենք ժամը 11-ից մինչև երեկոյան 12-ը։ Ունենք թեմատիկ միջոցառումներ կապված գինու հետ, երեկույթներ ենք կազմակերպում երաժշտական եւ ինձ թվում է ամենակարևորագույն նպատակը, որին ծառայում է մեր Իջևան Wine Club-ը, որը ի դեպ գտնվում է Սարյան 9 հասցեով, նաեւ որ մենք կարողանում ենք այստեղ ծանոթացնել ցանկացած հետաքրքրված մարդուն մեր արտադրանքի հետ, մանրամասն պատմելով գինիների մասին, իրենց յուրահատկությունների մասին, արտադրման եղանակների մասին, որտեղ իրականում մենք շատ հետաքրքիր տարբերակներ ունենք, օրինակ մենք ունենք անգամ կարբոնիկ գինի, որը այսօրվա դրությամբ Հայաստանում այդքան էլ տարածված չի, շատ քիչ արտադրողներ ունեն կարբոնիկ գինի ընդհանրապես։ Իսկ ես ճիշտ գիտեմ, որ բացի գինիների տեսականուց ներկայացված են նաև պահածոների, հյութերի ամբողջ տեսականին եւ մարդիկ կարող են այցելել այստեղ Իջևան Wine Club եւ ծանոթանալ գինու գործարանի ամբողջ արտադրանքին։ Շատ ճիշտ գիտեք, որտեվ մենք այստեղ ներկայացնում ենք մեր ամբողջական տեսականին։ Հիմնական ուղղվածությունները արտադրության հետեւյալն են։ Մենք ունենք ամենալայն սպառմամբ ամենաերևի հայտնի մեր ապրանքը դա մեր գինիներն է եւ իհարկե պահածոներ եւ այդ ամեն ինչը մենք ներկայացնում ենք մեր մոտ, որպեսզի ցանկացած հետաքրքրված հաճախորդ կարողանա ծանոթանալ։ Շատ լավ, ինձ կասեք մի հարցին պատասխանենք, լավ, ինձ համար դա միշտ հետաքրքիր է եղել։ Սպիտակ, ռոզե, այնուհետև կարմիր չոր։ Հերթականությունը պահելը ճիշտ է, թե ամեն դեպքում կարելի է ըստ նախասիրության խախտել։ Առավել եւս եթե դա Իջևանի գինու գործարանի կողմից առաջարկվող շքեղ գինիներն են։ Փորձեմ երկու պատասխան տամ ձեր հարցին։ Առաջի պատասխանը կապված կլինի օրինական օգտագործման, ոնց պետք է անեք։ Նախ կա որոշակի օրինաչափություն, դա կախված է մեր օրգանիզմի աշխատանքից, եւ եթե ուզում եք ձեզ լավ զգաք տարբեր տեսակի ալկոհոլ օգտագործելուց, միանշանակ դուք պետք է բաց գույնի ալկոհոլից շարժվեք դեպի մուգ գույնի ալկոհոլը, ցածր ալկոհոլային գրադուսից դեպի բարձր ալկոհոլային գրադուս եւ զրոյական քաղցրություն ունեցող ալկոհոլից մինչեւ քաղցր տարբերակներ։ Մենակ պահպանելով այդ օրինաչափությունը դուք կարող եք ձեզ լավ զգալ եւ ինչ որ վատ էֆեկտ չունենալ մյուս առավոտը, հա։
Բայց եթե խոսքը գնում է տրամադրության մասին, կարող եք խմել նենց ոնց որ ձեզ է դուր գալի։ Եվ շատ ջուր հետը նաև, որովհետև մենք շատ ջուրը հետո ինձ թվում է միս առավոտյան այո, արտանում ենք, ասում են գլուխս ցավեց, երևի վատն էր խմիչքը, բայց վատ չի լինում։ Պարզապես պետք է հետը համադրել նաև ընթացքում ջուր օգտագործել, որպեսզի գլխացավեր առավոտյան չունենալ եւ չմեղադրել գինուն։ Ճիշտ է, որովհետեւ ալկոհոլը որոշակի ժամանակ անց դա բնական մեխանիզմ է մեր օրգանիզմի պաշտպանողական, որ ինքը դեգիդրացիա է առաջացնում մեր օրգանիզմում ու մանր արյան անոթները մեր այս մասում իրանք խցանվում են, որպեսզի մենք մեզ լավ զգանք, մենք պետքա ջրիկացնենք արունը, դա ինչ որ վիտամին C, նմանատիպ ինչ որ նյութեր, շատ ջուր, այդ դեպքում մենք կարողանում ենք հաղթահարել այդ վատ սինդրոմը առավոտյան, եթե իհարկե մյուս օրը գինու օրերներ ու մենք շատ ենք խմել։ Եվ ինձ հետաքրքիր դուք անձամբ որ գինու տեսակն եք ամենաշատը նախընտրում Իջևանի գինու գործարանի արտադրանքից։ Շատ տրիվիալ կլինի, եթե պատասխանեմ բոլորը, որտեվ ես սիրում եմ մեր արտադրանքը, դե իմ ֆունկցիան հենց ներկայացնելն է այդ ամեն ինչը, սիրով եմ միշտ ներկայացնում, գիտեմ ոնց է պատրաստվել, ինչ եղանակներ, ինչ ջանքեր ա ներդրվել այս ամեն ինչի մեջ, դրա համար չեմ կարողանալու տենց առանձնացնեմ։ Կարծեմ բրիզը փորձեմ բրիզը, փյուր կարբոն եւ սպիտակ սարգոնը իմ ֆավորիտ գինիներն են, որ իմ անձնական առիթներին կամ եթե ինչ-որ ուզում եմ հյուրասիրություն կատարեմ կամ խմեմ, միշտ դա եմ օգտագործում։ Փյուր կարբոն ասեմ իմն է, նախընտրելինը։ Եվ քանի որ սեղանին դրված է բրիզ, իսկ ես միշտ տեսել եմ այդ ռիլզերում, երբ որ այդպես շատ հետաքրքիր ձևով բացում են, երբեք չի ստացվել իմ մոտ, որովհետեւ կամ շիշն է անկել, կամ կոտրվել է ընթացքում։ Ես խնդրեմ դուք որպես վարպետ այս ամենի ներկայացնեք մեզ դա եւ նույնիսկ կարող եք բացել գաղտնիքը, ինչպես է դա արվում։ Փորձեմ, դժվար կլինի, հաճախ այս պրակտիկան չեմ ունենում շիշը բացելու, բայց եկեք փորձենք։ Այս process-ը կոչվում է սաբրաժ, որի ընթացքում մենք առանձնացնում ենք շշի վերևի մասը ընդհանուր մասից եւ իրան բացում ենք առանց պրոբկեն հանելու։ Կարևոր է ինչ որ ծանր, բայց նույն ժամանակ ինքը սուր չի, գործիքով ուժ ներդնենք այստեղ, որպեսզի առանձնացնենք շիշը այն մնացած մասից ամենա իր թույլ տեղում։ Հենց նրբությունը կայանում է, որ մենք այդ թույլ տեղը բռնենք եւ այդ ուժը ներդնենք այնտեղ, որ ինքը անջատվի ընդհանուր ծավալից։ Եկեք փորձենք, հուսով եմ առաջի անգամից իմ մոտ կստացվի։ Ֆոկուս մեր եթերում հենց հիմա, տեսնենք։ Տադամ, ինչպես ասում են, եւ մի հատ էլ նրբություն կա, որ պարտադիր պետքա այս մասը մի փոքր թուլացնենք, որ այս գործիքը բախվի հենց շուշայի հետ, ոչ թե մյուզլեի հետ, մյուզլենի դեպս երկաթի կտորն է, որ պահում է պրոբկեն ընդհանուր շշի վրա։ Եկեք գտնենք կարը, որտեղ սա ամենաթույլ տեղն է շշի։ Ինձ թվում է իմ մոտ հաջողվավ դա անել։ գտակ։ Հա։ Որպեսզի մենք չունենանք կորուստներ։ Իսկ պետք է մենք հեռու գնանք։ Չէ, այս դրա համար մենք անում ենք այսպես, Ահա։ որպեսզի սա չթռնի կամ ինչ որ մեկին վնաս չտա եւ Ես առաջարկում եմ տեսախցիկներն էլ ամեն դեպքում։ Հա, դե անվտանգություն ավելորդ անգամ Չի խանգարի միանշանակ։ Ինձ թվում է ես պատրաստ եմ։ Եթե դուք պատրաստ եք, Չէ։ մենք մտովի եւ 1, 2, 3, 4 Չէ, ստե ահագին պետք է հաշվենք, 4-ով չենք սահմանափակվի, հա։ Շատ լավ։ Վայ լուրջ ստաց։ Ես ասեցիք ահագին պետք է աշխատենք, ես սպասում եմ, որ պետք է մի քանի րոպե դուք ձեր աշխատանք անեք, հետո նոր։ Դե հիմա կարանք փորձենք, ինձ թվում է, ու այսօր եզակի դեպքն է, որ կարող ենք անել դա առավոտյան։ Ահա, լավ, մի հարց, տանը փորձել սա, որովհետև վտանգավոր է, կարող է փոքրիկ բյուրեղիկներ հայտնվեն, թե պետք չի, եթե վարպետ չեք չփորձել։ Կարող եք փորձել, որովհետև ի սկզբանե եկեք հասկանանք, որ ստեղ ամեն ինչ գտնվում է բարձր ճնշման տակ, ու երբ որ այս մասը առանձնանում է, իր հետ առանձնանում են նաև այն բոլոր մանր հատիկները ու ներխուժումը իրանց ընդհանուր ծավալի մեջ, այսինքն խմիչքի մեջ ինքը կարելի ասել բացառված է։ Բացառված է։ Այո։ Դե, ինչպես ասում են, հետաքրքիր վարպետության համար։ Իդեպ շնորհակալություն, որ շատ պրոֆեսիոնալ էր ամեն ինչ։ Հետո կսովորեցնենք ինձ դա, լավ։ Սիրով, Որպեսզի թիթիզանամ հավաքույթների ժամանակ։ հավատացեք, ինքը շատ լավ աշխատում է։ Երևում է ձեր աչքերից։ Շնորհակալություն ձեզ այս առավոտ մեզ հետ կիսվելու այս հմտություններով եւ պատմելու այն ամենի մասին, ինչը մեծ հետաքրքիր է կապված գինու հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Դե, հիմա կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։